Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 24 թվականի 2069 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցառումների ծրագրի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջև կնքված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի դրույթների կատարման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության ոլորտում եվրոպական երկրների հաջող փորձառության, նոր տեխնոլոգիական լուծումների ներդրման անհրաժեշտությունից։ Ներկայացված նախագծով առաջարկվում է կոմիտեին հատկացնել 67,5 միլիոն դրամ Եվրոպական Միության 7 նորմերի մոտարկման եւ տեղայնացման կանխավճարի տրամադրման համար։ Հաշվի առնելով քաղաքաշինական նորմատիվատեխնիկական համակարգի ծավալուն, բազմաշերտ ու բազմապրոֆիլ լինելը, եվրոպական նորմերի տեղայնացման գործընթացը կիրականացվի փուլերով։ Այս փուլում 2025 թվականին առանձնացրել ենք առաջնահերթ 7 ենթաոլորտներ, որոնց կիրառությունը հնարավոր կլինի առանց հակասության մեջ մտնելու գործող նորմատիվատեխնիկական համակարգի հետ։ Նախատեսում ենք տեղայնացված նորմերին տալ գործող նորմերին համարժեք կարգավիճակ անցումային փուլում կամավոր կիրառության սկզբունքով։ Մասնավորապես առաջարկվում է դիտարկել հետևյալ նորմատիվ ակտերի մոտարկման գործընթացը։ Առաջինը՝ ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհներ, տրանսպորտային ենթակառուցվածքներ, երկրորդը՝ երկաթուղիներ, երրորդը՝ օդափոխության, ջեռուցման, օդի լաորակման համակարգեր, չորրորդը՝ օդանավակայաններ, հինգը՝ ավտոլիցքավորման կայանների կազմակերպում, հրդեհաշիջում, վեցը՝ ինժեներագեոդեզիական հետազննում և յոթը՝ շենքերի և շինությունների հրդեհային անվտանգություն։ Նորմերի մոտարկման ծառայությունների ձեռքբերման համար ակնկալում ենք ունենալ եվրոպական նորմերի մշակման փորձառություն ունեցող կազմակերպության և համապատասխան փորձառությամբ տեղական ընկերության համագործակցություն, այսինքն իրականացնելու ենք միջազգային մրցույթ։ Մոտարկման աշխատանքներին զուգահեռ, ըստ անհրաժեշտության, կիրականացնենք նաև առկա կարգավորումների արդիականացումը։ Խնդրում եմ հաստատել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։